Ճշմարտությունը ծնվում է կարծիքների բախումից, ցավոտ հարցերի շուրջ բանավեճեր սոցարթակում։ Ողջույն բոլոր նրանց, ովքեր հենց նոր են միացել մեզ։ Հանրային ռադիոյի եթերում սոցարթակ հաղորդաշարի հերթական թողարկումն է, տաղավարում աշխատում եմ ես, Լիրա Ղալայանս։ Միացեք մեզ եւ տեղեկացեք սոցիալական ոլորտի հիմնախնդիրներին, նաեւ ձեր առաջարկություններով աջակցեք մեզ վերհանել այնպիսի խնդիրներ, որոնք դուրս են մնացել մեր տեսադաշտից։ Օրերս մարտունիում բացվել է Արցախի Հանրապետության սոցիալական զարգացման ու միգրացիայի նախարարության սոցիալ-հոգեբանական աջակցության առաջին կենտրոնը։ Կենտրոն, որտեղ այսուհետ խոցելի խմբերին մատուցվելու է հոգեբանական ծառայություններ։ Դեռևս 1 տարի առաջ է տրվել աշխատանքների մեկնարկը, որին նախորդ տարի անդրադարձել ենք մեր եթերի ընթացքում։ Խոստումնալից ու նվիրյալ թիմին հաջողվել է սոցիալական աշխատողների պատրաստման ու վերապատրաստման ծրագրեր կյանքի կոչել, որոնցից ամենակարևորը ՍԵՄ ժամկետում տասնյակ կամավորների մասնագիտորեն կրթելն ու անհրաժեշտ գիտելիքներ տալն էր, որի պտուղները ի ուրախություն բոլորիս քաղում ենք այսօր, քանզի այս խոստումնալից երիտասարդներից շատերն այսօր աշխատանք ունեն։ Կարծում եմ, նախաբանն արդեն հուշում է ռադիո լսողին, թե ովքեր են այսօրվա մեր հյուրերը։ Տաղավարում սոցիալական աշխատողների ասոցիացիայի ստրատեգիկ պլանավորման փորձագետ Տաթև Կարապետյանն է եւ Մարտունու նորաբաց սոցիալ-հոգեբանական կենտրոնի պատասխանատու Զարինե Պետրոսյանը, որոնց հետ զրուցելու ենք առաջիկա անելիքների ու ծրագրերի մասին։ Հարգելի հյուրեր, շնորհակալ եմ մեր հրավերը չմերժելու համար։ Մենք ենք շնորհակալ հրավերի համար։ Ինչպես տեղեկացանք համացանցից, Արցախի Հանրապետության աշխատանքի սոցիալական և միգրացիայի հարցերի նախարարության Մարտունու սոցիալական ծառայությունում աշխատելու նպատակով դիմաց քաղաքացիների հետ օրերս անց է կացվել հարցազրույց։ Արդեն ունենք առաջին կենտրոնը։ Առավել մանրամասն խնդրեմ այդ մասին խոսենք։ Խնդրեմ, Տաթև։ Շնորհակալություն հարցի համար, շնորհակալություն նաև այս հարթակի տրամադրման համար, որ կարող ենք ներկայացնել այն աշխատանքը, որը գրեթե ավելի քան 1 տարի է ինչ իրականացնում ենք։ Ինչպես գիտեք, Հայաստանի սոցիալական աշխատողների ասոցիացիան, Արցախի կառավարության եւ աշխատանքի ներկայումս սոցիալական զարգացման եւ միգրացիայի նախարարության հետ համատեղ արդեն շուրջ 1 տարի աշխատում է այն ուղղությամբ, որպեսզի Արցախում կարողանանք սոցիալական ծառայությունների մի ամբողջական համակարգներ դնել, ու այսօր մենք փաստացի Մարտունու կենտրոնով շոշափելի դարձրեցինք այն աշխատանքը, ինչը ժամանակին ընդամենը փաստաթղթերի տեսք ուներ, գաղափարների շուրջ քննարկումների տեսք ուներ։ Մարտունու կենտրոնը ընդամենը մի օղակն է այն ամբողջ ծրագրային փաթեթի, որը պատրաստ մենք իրականացնել։ Աշխատանքները, քննարկումները բավական երկար են տևել, բայց մենք փորձել ենք փաստացի ելնելով այն կարիքներից, որը կարող էր բերել պատերազմը, տեղահանությունը, այդ կարիքներից հնարավոր սոցիալական խնդիրներին արձագանքելու համակարգ ստեղծել, որը կլիներ բազմամակարդակ ու ինքը թույլ կտար ծառայությունները, սոցիալական հոգեբանական ծառայությունները հասանելի դարձնել Արցախի բոլոր բնակիչների համար։ Այս պահին մենք սկսել ենք աշխատանքները, կարծես թե այսպես կոչված միջին օղակի ծառայությունների։ Մարտունու կենտրոնը առաջինն է, բայց մենք նախատեսում ենք, որ նման կենտրոններ կկարողանան ունենալ նաև Ասկերանում, Մարտակերտում ու Ստեփանակերտում։ Դրանք մեր մոտակա պլաններն են, բայց մեծ պլանի մասը նաև այն, որ յուրաքանչյուր համայնքում մենք կկարողանանք ունենալ սոցիալական աշխատողներ, ու մոտեցումը որն է, որ շատ հաճախ այս պահին մենք փորձում ենք կարծես թե ճգնաժամին արձագանքել, ճգնաժամի հետևանքներին, բայց շատ կարևոր է նաև փորձել կանխարգելել սոցիալական հիմնախնդիրները։ Մենք կարծես թե փորձել ենք այս երկու մոտեցումները համադրել միասին ու դարձնել այդ մեծ պատկերի մասը։ Վերջերս անդադար հայտարարություններ էի տարածում, որ փնտրում եք աշխատանք փնտրող դիպլոմավորված սոցիալական աշխատողներ։ Նախ խոսքը Հայաստանի Հանրապետությունում ապրող արցախցիներին էր վերաբերում, թե նաև Արցախում ունեք այդ խնդիրը։ Մենք փաստացի երկու ուղություններով ենք աշխատում, չնայած սոցիալական աշխատողների բում պատրաստումը սկսել ենք հենց Արցախում, արցախցիների շրջանում, քանի որ մենք ունենք նախ Հայաստանի փորձը, որ ի սկզբանե պետք է սոցիալական հիմնախնդիրներին արձագանքը լինի պրոֆեսիոնալ, որովհետև մարդիկ, ովքեր որ ներգրավում են սոցիալական մարդկանց սոցիալական խնդիրներին պետք է արձագանքեն, իրենք պետք է իմանան ինչպիսի մոտեցում ունենալ, ինչպես խնդիրները բացահայտել, ինչպես դրանց ճիշտ արձագանքել, որպեսզի դրանք ավելի չխորանան, կամ հաճախ մենք մեր մասնագիտության մեջ ասում ենք չվնասել,
Այսինքն այնպես չլինի, որ դու փորձես օգնել, բայց օգնությունը իրականում վնասի բնակչին, քաղաքացուն։ Դրա համար մենք արդեն գրեթե, հա, 1 տարի է ինչ սկսել ենք սոցիալական աշխատողների պատրաստման գործընթացը, սա ենթադրում է 9-ամսյա կուրս սոցիալական աշխատողների վերապատրաստման, որն ըստ էության ներածական դասընթաց է։ Այսինքն մենք փորձում ենք սոցիալական աշխատանքի այբուբենին ծանոթացնել մասնագետներին։ Ներկայումս մենք արդեն 3-րդ խմբին ենք պատրաստում, ում խոսքը մոտավորապես 70 մարդու մասին է, ովքեր ներգրաված են այս դասընթացներում։ Բացի բուն ներածական դասընթացը, շատ գովելի է, որ մենք այս պահին նաև հասցրել ենք մագիստրոսական ծրագիր սկսել, որտեղ մեր դասընթացների նաև մասնակիցներ կան ներգրաված, ովքեր փորձում են արդեն դիպլոմավորված մասնագետներ դառնալ։ Մագիստրատուրան բուն մենք սկսել ենք ոչ միայն ասոցիացիան, այլ նաև Երևանի պետական համալսարանի սոցիալական աշխատանքի եւ սոցիալական տեխնոլոգիաների ամբիոնի հետ է աշխատանքն իրականացվում եւ այնտեղի դասախոսները եւ կրթում են նոր ուսանողներին եւ նաեւ կրթում են դասախոսական կազմին, որպեսի կարողանան այդ գործընթացը, հա, մեր նպատակները իրականացնել։ Ներկայումս մենք մագիստրոսական ծրագիրը ներդրել ենք Մեսրոպ Մաշտոց համալսարանում, բայց նաեւ զուգահեռաբար արդեն հաջորդ տարվանից կունենանք սոցիալական աշխատանք մասնագիտության մագիստրոսական ծրագիր նաեւ Արցախի պետական համալսարանում։ Սա այն ինստիտուցիոնալ հիմքն է, որը որ փորձում ենք ներդնել, որովհետեւ ներածական դասընթացը դա ընդունելի տարբերակ է, երբ մենք խոսում ենք ճգնաժամի մասին, երբ որ մենք կարիք ունենք արագ պատրաստելու մասնագետների։ Զուգահեռաբար ներկայումս նաև մենք փորձում ենք ներածական դասընթացի մոդելը կիրառել Հայաստանում, հա, արցախցիների շրջանում, որպեսի պատրաստենք այսպես կոչված համայնքի կազմակերպիչներ, ովքեր որ տեղում կկարողանան, որովհետև սոցիալական աշխատանքը մի տեսակ մշակույթի վրա շատ հենվող մասնագիտություն է, ու դրա համար շատ ավելի ցանկալի տարբերակ է, երբ որ հենց համայնքից կլինեն այն մարդիկ, ովքեր որ այսպես կոչված կհամախմբեն համայնքը, կփորձեն զարգացմանը միտված գործողություններ իրականացնել, բացի այդ նաև կարևոր է մարդկանց ակտիվացնելը, որպեսզի իրենք չմնան իրենց խնդիրների մեջ, փորձեն ինքնուրույն նաև գտնել հաղթահարման ուղիները։ Եվ ոչ միայն իրենք, այլ մի երկրուսին էլ իրենք երևի թե օգնի։ Նաև իրենք ակտիվացնեն։ Իհարկե, երբ որ խոսում ենք համայնքային կազմակերպիչների, համայնքային աջակիցների մասին, մենք նկատի ունենք, որ եւ իրենք կակտիվանան, եւ իրենք կլինեն այն շարժիչ ուժը, որը որ կակտիվացնի մյուսներին։ Այսինքն այդ զուգահեռ պրոցեսը նաև այնտեղ է։ Մենք դիպլոմավորված մասնագետներ կամ դասընթացին մասնակցած մասնագետներ փնտրում ենք հենց Արցախում ու փնտրում ենք Մարտունու կենտրոնի համար։ Ինչպես գիտեք, առաջին աշխատողները սոցիալ հոգեբանական կենտրոնի, որը որ նախկինում կոչվում էր այսպես կոչված շոկ կամ շտապ օգնության կենտրոն, մի քանիսը արդեն մոտավորապես, հա, առաջին փուլով մոտավորապես 17 մասնագետներ էին, ովքեր ներգրավել էին բոլոր շրջաններում Արցախից, բայց մենք, քանի որ արդեն կենտրոնն էինք հիմնում, կարիք ունեինք նոր մասնագետների, ովքեր կհամալրեին, որովհետև ճիշտ է, մենք ասացինք, հա, մի օղակի մասին ենք խոսում, բայց որպեսզի կարողանանք մեր ծառայությունը հասանելի ու մատչելի դարձնել ու բոլորը հնարավորություն ունենան կենտրոնի ծառայություններից օգտվելու, մենք կարիք ունենք ավելի շատ մարդկանց ներգրավելու։ Ընդհանրապես սոցիալական աշխատանքը մասնագիտություն է, որը որ ենթադրում է մարդու հաղորդակցությունը մարդու հետ, առանց այդ արանքում ընկած բյուրոկրատական նաև հանգամանքների, հենց այդ էներգիայի փոխանցումն է, որ թույլ է տալիս տարատեսակ խնդիրներ լուծել, մարդկանց միջև վստահություն ձևավորել, հակառակ պարագայում ոչ ակտիվացումը հնարավոր կլինի, ոչ էլ հիմնախնդիրներին արձագանքումն ու հաղթահարումը։ Իդեպ ցանկացողները եղան, արձականքողներ եղան, ավելի ճիշտ։ Այո, իհարկե, մենք մոտավորապես 20-ից ավելի հայտեր ենք ստացել, որոնցից մոտավորապես մի քանի օր առաջ հարցազրույցներ են տեղի ունեցել, ու դրա արդյունքում Մարտունու կենտրոնի թիմը համալրվել է։ Խոսքս ուզում եմ ուղղել Մարտունու նորաբաց սոցիալ-հոգեբանական կենտրոնի պատասխանատու Զարինե Պետրոսյանին։ Արցախի Հանրապետության պետնախարար Արտակ Բեգլարյանի խոսքով պատրաստվում եք Մարտունիում հիմնել նաև երեխաների խնամքի ու զարգացման կենտրոն, որը այս կենտրոնի հետ համատեղ վերահանելու խոցելու խմբերի սոցիալ-հոգեբանական կարիքները եւ աջակցելու դրանց բավարարմանը, նպատակաուղված նրանց ակտիվացմանն ու ինքնուրույնության ապահովմանը։ Այս պահի դրությամբ, փաստացի, քանի շահառու ունեք։
Իդեպ ներողություն եմ խնդրում, մինչ այս հարցը երևի թե պետք է նախ ասեի դուք եւս այս ծրագրի մասնակցում եք ի սկզբանե, մագիստրոսական ծրագրի մասին է խոսքը։ Այո, ես նույնպես մասնակցել եմ այդ ծրագրին եւ նաեւ փետրվարին կազմակերպված այդ ընտանիքի գնդհատման ծրագրին եմ մասնակցել եւ այդտեղից է սկսել իմ գործը։ Մտել ենք հատ-հատ տներ, գնհատել, ընտանիքի գնհատում ենք կատարել, խորքային գնհատում, եւ հետո մի քանի ամիս հետո աշխատանքի անցա այդ ոլորտում, Մարտունու շրջանում կար մոտավոր 200 ընտանիք տեղահանված, եւ հատ-հատ մտնում էինք բոլորի տները, վեր ենք հանում խորքային, ինչ խնդիրներ ունեին, բայց ոչ միայն դա, որովհետև մեր նպատակը նաև այն ընտանիքներն են, ովքեր մեր կարիքը ունեն, ոչ միայն տեղահանվածները, այլ նաև այն ընտանիքները, որոնք տեղահանված չեն, բայց խնդիր ունեն, այո։ Եթե փորձեմ մի փոքր լրացնել, մեր խնդիրը այն ընտանիքն է, մեր թիրախը այն ընտանիքներն են նման ծառայությունների, որոնք որ իրենց կյանքում որևէ դժվարության են հանդիպել, ու այդ դժվարությունը ինքնուրույն հաղթահարել չեն կարողան։ Ընդհանուր մոտեցումը ակտիվացումն է, որը որ ենթադրում է, որ մենք կարող ենք ընտանիքներին օգնել ինչ որ ժամանակ, ու այդ ժամանակից հետո իրենք կդառնան ինքնաբավ, կկարողանան իրենց խնդիրները լուծել։ Երբ խոսում ենք սոցիալ հոգեբանական կենտրոնի մասին, ինքը ծառայությունների ընդհանրը մի կտորն է, որ նստեյության նաև ինչ որ իմաստով համակարգող դեր է ունենալու, որովհետև իրենք են լինելու հիմնական կծված մարդիկ, կամ ինչպես մենք ենք ասում, դեպքվարողները, այսինքն ընտանիքի հետ աշխատողները։ Բայց դրա հետ միասին նաև իրենք լրացուցիչ ռեսուրսների կարիք են ունենալու, հա, այդ ռեսուրս, երբ որ ասում ենք, շատ հաճախ մտածում ենք, որ խոսք օրինակ դրամի կամ հումանիտար օգնության մասին է, բայց շատ հաճախ նաև լրացուցիչ ծառայությունների մասին է, ինչը վերաբերվում է երեխաների, հա, խնամքի եւ զարգացման կենտրոնին։ Մենք հետագա պլաններում նաև ունենք օրինակ տարեցների համար ցերեկային ծառայություն, ունենք ակտիվացման ծրագրերի բաղադրիչ, որը կցանկանանք վերջնական արդյունքում ունենալ։ Սրանք բոլորը գալիս են լրացնելու ստեղծված ծառայությանը, որոնք որ թույլ կտան ռեսուրս ստեղծել, հա, ծառայությունների տեսքով ռեսուրս ստեղծել դեպքվարողների համար ու ավելի մասնագիտացված ծառայությունների հնարավորություն ստեղծել բնակիչների համար։ Մենք շատ հաճախ խոսում ենք, չէ՞, նրա մասին, օրինակ հաշմանդամություն ունեցող երեխա ունենք, ով որ գուցե լոգոպեդի կամ ավելի նեղ մասնագետի կարիք ունի։ Նոր ստեղծվող ծառայությունները, որոնց թվում նաև երեխայի խնամքի եւ զարգացման կենտրոնն է, դրանք նաև հնարավորություն կտան նման ծառայություններ ստեղծելու, որոնք կոնկրետ արդեն խնդիրների հետ կսկսեն աշխատել։ Այն դեպքում, երբ որ նորաստեղծ կենտրոնները իրենք կփորձեն համակարգել, այնպես անել, որպեսի ոչ մի բնակիչ, քաղաքացի դուրս չմնա ծառայություններից, եթե դրա կարիք ունի։ Այլ կերպ ասած, կփորձեն կապել այն բոլոր հնարավոր ծառայությունները, եւ սոցիալական, եւ ոչ միայն սոցիալական, կրթական, առողջապահական, որոնք որ ոլորտում կան։ Փորձելով ոչ թե մարդն է, հա, այս մոդելի շրջանակում ոչ թե մարդն է ինքը ծառայությունից ծառայություն գնում, այլ սոցիալական աշխատողն իրեն օգնում է, որպեսի ծառայությունները շղթա կազմեն մարդու շուրջ, եթե փորձենք պատկերավորս ասեմ։ Սարինե, նման խնդիրներով երեխաները շատ են Մարտունիում, եթե այո, շատ են, եւ ըստ ձեզ դա պատերազմի հետևանք է, պատերազմը ավելի է խորացրել։ Քանի շահառու ունեք, եթե նորից վերադառնանք մեր հարցին։ Մշտական, որ աշխատում եմ այդ ընտանիքների հետ, 5 շահառու ունեմ, ոչ բոլորն են տեղահանված, ովքեր առողջական խնդիր ունեն, համապատասխան մասնագետների կարիք ունեն, մենք իրենց ուղղորդում ենք, եթե դրա կարիքը ունենում են, եւ ինքնաբավ դառնալու համար ենք նաև օգնում իրենց, որ կարողանան ինքնուրույն հոգան իրենց խնդիրները։ Այս համատեքստում մենք մի հետաքրքիր նաև փորձառություն ունենք Զարինեն եւ իր գործընկերները, ովքեր ընդհանուր առմամբ երևի այս պահին 30-ից ավելի շահառուի հետ են աշխատում։ Մենք
ինքնաշահառուների ինքնաբավության խթանման տեսանկյունից մի հետաքրքիր համագործակցության փորձ ենք ունեցել, որովհետև տեղում նաև փորձում ենք այս մեր գաղափարները, որոնք ոնց որ ասում էի սկզբում, հա թղթի վրա են գրված, դրանք փորձարկել։ Ու ակտիվացման մի ծրագիր ենք փորձարկել, որի շրջանակներում SOAR կազմակերպության հետ համագործակցությամբ կարողացել ենք աշխատանքային գործիքներ տալ շահառուներին, շատ տարբեր, հա, սկսած վարսավիրությունից, կարուձևից, այնտեղ բազմաթիվ հա այդպես տարբերակներ կային հենց շահառուների կարիքներից ու նաև իրենց հմտություններից ելնելով, ինչը որ մեր առաջին փորձն էր փաստացի ու հույս ունենք, որ կկարողանանք այս մոտեցումը նաև շարունակել ու ժամանակի ընթացքում նաև մասնագետները սովորում են ոչ միայն խնդիրները բացահայտել զուտ, այլ նաև սովորում են, թե ինչպես կարող ենք այլ ավելի այլ ընտրանքային, հա, ոչ բուն դրամի միջոցով, այլ այլ ձևերով փորձել ակտիվացնել շահառուներին։ Ընդրեմ դանի շարունակ։ Ես ուզում եմ ասել, եթե ասում եմ 5 շահառու, դա նշանակում է, որ օրինակ կարող է շահառուններ եղել, այդ թեվը ճիշտ է ասում, որ 30 եւ ավել շահառունների հետ աշխատել ենք, բայց արդեն իրանց հետ աշխատանքը ավելի пассив է դարել եւ այդ 5 շահառունները ավելի խորքային ենք մենք իրանց հետ աշխատում, որովհետեւ դեռ կարիքը կա։ Մշտական ամենօրյա աշխատանք են կատարում։ Տաթև, նշեցիք, որ նման կենտրոններ առաջկայում կբացվեն նաև մյուս շրջաններում։ Ակնկալում ենք, որ նաև Ստեփանակերտում կբացվի։ Իսկ մասնագետների խնդիրը, կրկին վերադառնանք մասնագետների խնդրին, արդյոք լուծված է, արդյոք կարողանանք մասնագետներով ապահովել։ Երբ մենք սկսում ենք մասնագետների պատրաստումը ու հա ասացի մոտավորապես 70-ից ավելի մասնագետի ենք ներկայումս պատրաստում սկսնակների ես ոլորտում, մենք փորձել ենք այնպես անել, որպեսզի իրենք հնարավորինս ըստ տարածաշրջանների բաշխված լինեն, որ հետագայում խնդիր չունենանք, օրինակ եթե Ասկերանում ենք ստեղծում կամ Մարտակերտում մարտիկ փնտրենք, ովքեր դեռ պատրաստ չեն կամ նոր պետքա սկսենք պատրաստելը։ Դրա համար փորձել ենք ինչ-որ իմաստով այդ պաշխումը ի սկզբանե ունենալ, ու երբ մենք նախատեսում ենք, որ այս տարվա ընթացքում առնվազն սոցիալ հոգեբանական կենտրոնները կունենանք բոլոր շրջաններում, այդ թվում նաև Ստեփանակերտում, կարծում եմ Ստեփանակերտում իհարկե ավելի շատ ունենք դիմումներ, ավելի շատ հետաքրքրվածներ ունենք, բայց մյուս կողմից նաև բնակչությունը այստեղ ավելի խիտ է, հետևաբար ավելի շատ մասնագետների կարիք ենք ունենալու։ Իհարկե մասնագետները այնպես չի, որ առաջին օրը կսկսեն աշխատել ու ամեն ինչ շատ լավ կստացվի, ինձ թվում է այս իմաստով մենք նաև մի քիչ ավելի հանդուրժող լինելու կարիք ունենք, բայց այս պահի դրությամբ կարծում եմ, եթե մենք կենտրոններն ենք ստեղծում, մենք դեռևս կունենանք հնարավորություն բոլոր տեղերը լրացնելու։ Ընդհանուր առմամբ մոտեցումը հետևյալն է, հա, մենք ունենք ավելի շատ թվով սոցիալական աշխատողներ ու ունենք նաև ծառայությունում հոգեբան, բայց փորձելու են նաև այս ծառայությունները համայնքում եղած ռեսուրսները օգտագործել, այսինքն մենք ծառայությունը որպես այդպեսի ստեղծում ենք, ինքը խթանիչ դեր է ունենալու այդ ծառայությունները, ոնց որ ասեցի, համախմբելու։ Կարծում եմ, որ մասնագետների խնդիր կարողանանք դեռևս շրջաններում լրացնել, իհարկե երբ որ նայում ենք հետագա պլաններին ու նոր ծառայությունների ստեղծմանը, այնտեղ կունենանք բացի ներածական դասընթացները նաև հատուկ պատրաստման կարիք ունեցող մասնագետներ, օրինակ նույն երեխաների հետ աշխատող, տարեցների հետ աշխատող կամ այլ խմբերի հետ աշխատող։ Այդպես այսօր տաղավարում սպասում ենք նաև սոցիալական աշխատողների ասոցիացիայի հոֆի երեխաների աջակցության կենտրոնի տնորեն Միրա Անտոնյանին։ Աշխատանքային խիստ գրաֆիկը ցավոք հանգարեց մեր հանդիպմանը։ Ես բավականին հետաքրքիր հարցեր էի ուզում ուղղել Տիկին Միրային, դուք մի թիմ եք, մի գուցե որոշ հարցերի նաև կարողանաք դուք պատասխանել։ Տաթև, հնարավոր է, որ մի օր էլ Ստեփանակերտի համար 1 գիշերօթիկ հաստատության աշխատողների հետ համագործակցեք, ավելի ճիշտ օգնեք, կիսվեք ձեր պրակտիկ գիտելիքներով։ Գաղտնիք չէ, որ այս խնդիրը կա, համար 1 գիշերօթիկ դպրոց ունենք, որտեղ երևի թե նեղ մասնագետների կարիք հաստատ կունենան, ու այդ երեխաները եւս աջակցության կարիք կունենան։ Խնդրեմ։ Քանի որ նշեցի Հոֆի երեխաների աջակցության կենտրոնի մասին, գուցե մի փոքր ասեմ, թե կենտրոնը ինչպեսի փորձառություն ունի ու գուցե դա ինչպես կկարողանա օգտակար լինել նաեւ գիշերօթիկի համար։ Երեխաների կենտրոնը դա ճգնաժամային ծառայություն է, ինչը ենթադրում է, որ երեխաները ճգնաժամային ծառայությունում գտնվում են կարճաժամկետ ընթացքում, որը
մոտավորապես կազմում է մինչև 6 ամիս, այսինքն ծառայության տեսակն է այդպիսին։ Ու երբ երեխան դեռևս գտնվում է ծառայությունում, մենք փորձում ենք աշխատել եւ երեխայի հետ, եւ ընտանիքի հետ, որը որ համայնքում է գտնվում, ու փորձել հնարավոր նախադրյալներ ստեղծել, որ երեխան վերադառնա ընտանիք, որովհետեւ այդ հայտնի է, այսպես կոչված, որ միևնույնն է երեխայի համար լավագույն տեղը, որտեղ ինքը պետք է ապրի, մեծանա, դա ընտանիքն է։ Մենք այդպիսի պլաններ ունենք, հա, այսպես, որը որ կօգնի նաև գիշերօթիկի հետ աշխատանքին, բայց նաև պլանները վերաբերում են նրան, որքանով հնարավորություն կունենանք ստեղծել այնպիսի միջավայր, որտեղ ընտանիքները կամրապնդվեն ու մենք այլևս հոսք դեպի գիշերօթիկ չենք ունենա։ Ստեղծված ծառայությունները նաև այդ նպատակն են հետապնդում, որովհետև շատ հաճախ, եթե դու ավելի շուտ ես գտնում խնդիրը, որը որ ընտանիքում կարող է առաջանալ, թե կոնֆլիկտայնությունը, թե մեկ այլ խնդիր, դու կկարողանաս ավելի հեշտ լուծումներ գտնել, ընդ որում ավելի քիչ ռեսուրսներով։ Մենք կարծես թե այս մոտեցմամբ ենք շարժվել այս պահին առաջ, բայց իհարկե պլաններում նաև կան հնարավորություններ, եթե գտնենք, եթե ունենանք, կկարողանանք նաև մեր փորձը փոխանցել։ Այս պահին կարծես կանխարգելման ուղղությամբ ենք գնացել, բայց իհարկե ապագայում կան այդ պլանները ու գուցե նաև դիտարկելու, թե ինչպիսին կարող է լինել ավելի լավ ծառայություն։ Որովհետև հնարավորությունների իմաստով գուցե այս պահին է շատ կարևոր է նշել, որ այն ինչ որ անում ենք, դա հնարավոր է դարձել ոչ միայն որ մենք այստեղ ենք եկել կամ մեր մասնագիտական փորձառությունն ենք բերել, այլ նաև եղել են մարդիկ, ովքեր որ հավատացել են այդ գաղափարին, թե այստեղ կառավարությունը, հա, նախարարության ներկայացուցիչները եւ թե մեր գործընկերները, որովհետև առանց այդ ռեսուրսների դա իհարկե հնարավոր չէ լինի անել։ Տեսեք, դուք շփվում եք Արցախում եւ Հայաստանի Հանրապետությունում բնակվող արցախցիների հետ։ Նրանց հիմնախնդիրները նույնն են, թե ոչ, եւ ըստ ձեզ, որոնք են այն հիմնախնդիրները, որոնք առ այսօր ոչ միայն չեն լուծվել, այլև լուծման տեսլական էլ չունեն։ Բավականին բարդ հարց եք տալիս։ Մենք հետազոտություն էինք արել եւ Արցախում եւ Հայաստանում, գուցե գիտեք դրա մասին, որի նպատակներ, հա, որի նպատակներ բացահայտել այն հիմնական խնդիրները, որոնք հանդիպում են արցախցիների շրջանում եւ Արցախում եւ Հայաստանում ներկայումս բնակվողների շրջանում։ Պետք է գուցե նշել, որ մենք այս դեպքում երկու, հա, խմբերի մասին ենք խոսում, բայց այն մարդիկ, ովքեր որ Հայաստանում են, այն խնդիրներին, որոնք որ իրենք ունեին, նաև գումարվել է այն, որ իրենք փաստացի նոր միջավայրում հարմարվելու խնդիրներ ունեն, ու նաև համայնքներում, որտեղ որ ապրում են, այդ համայնքներին հարմարվելու։ Եթե վերաբնակեցվածների մասին ենք խոսում, ովքեր որ վերադարձել են, այդտեղ կարծես թե իրենք իրենց ավանդական համայնքն են վերադարձել։ Երբ որ արցախցիների մասին ենք խոսում, իրենք եկել են նոր համայնք, որտեղ կանոններն էլ կարծես թե նույնը չեն, չնայած թվում էր, որ գուցե շատ ավելի նման պետք է լիներ, հա, նույն լեզվի եւ այլ խնդիրները։ Բայց ընդհանուր առմամբ մենք գործ ունենք նույն տեղահանության հետևանքով հնարավոր խնդիրների հետ, մենք գործ ունենք նրա հետ, թե ինչ պատերազմը, ինչպիսի հետևանքներ է բերել, հա, նույն հոգեբանական խնդիրների հետ գործ ունենք, նույն գործ ունենք ակտիվացման հնարավորությունների հետ, համայնքային մասնակցության խնդիրների հետ, այսինքն ընդհանուր առմամբ են խնդիրները, որոնք որ կան, դրանք դեռևս տեղում են։ Այն ինչը որ մենք պետք է թիրախավորենք ու տեսլական ունենանք դրա ուղղությամբ, առաջին խնդիրը ինձ թվում է, որ մենք կարիք ունենք դրա ուղղությամբ իսկապես մտածելու, դա բնակիչներին ակտիվացնելն է ու այնպես չանել, որ իրենք շահառուի կերպարում մնան, ու հա, այսինքն իրենք հասկանան, ոչ թե հասկանան, այլ փորձել իրենց օգնել նորից վերադառնալու ու դառնալու սեփական կյանքի տերը, ոչ թե կախված լինելու ինչ որ հնարավոր աջակցությունից կամ կլինի այսօր ինչ որ մեկը, որը կօգնի, թե ոչ։ Այս պահին կարծում եմ հիմնական խնդիրը հենց դա է՝ մարդկանց վերադարձնել իրական կյանք, այսինքն որպեսզի իրենք էլի շարունակեն իրենց սոցիալական գործառնումը ապահովել, կարողանան դառնալ այդ հասարակության լիարժեք մարդը, զոհի կարգավիճակից դուրս գան։ Ամենակարևորը մեզ պետք է զոհի կարգավիճակից դուրս գալ, ինչը շատ դժվարությամբ է մեզ դրվում։
Հա, բայց դրա համար էլ մենք կարիք ունենք կոնկրետ ծրագրերի ծառայությունների, հա, նույն համայնքային զարգացման ծրագրերի, համայնքային մոբիլիզացման ծրագրերի, ոչ միայն զուտ ուղակի աշխատելու շահառուների հետ։ Նաև մյուս կողմից մենք խնդիր ունենք հասկանալու, թե ինչպես են ծառայությունները, որոնք որ հասանելի են, դրանք պաշխված, ապահովելու, որպեսզի հանկարծ այնպես չլինի, որ ինչ-որ մեկը այդ ծառայություններից դուրս մնա։ Բայց կարծում եմ, որ առաջնային խնդիրը, որը որ պետք է լուծել, պետք է մի փոքր փոխել ուղղությունը դեպի ակտիվացում ծրագրեր։ Քանի որ մեր ժամանակը սպառվում է, ես երևի թե հնչեցնեմ մեր վերջին հարցը. Որոնք են այն հաջորդական սոցիալական ծրագրերը, որոնք կյանքի կկոչվեն 2022 թվականին։ Միգուցե առաջինը Զարինեն կպատասխանի։ Ծրագրերը, որոնք որ ունենք, մենք դեռևս շարունակելու ենք մասնագետների պատրաստման և դասընթացների և մագիստրոսական ծրագիրը, և հուսով ենք այս տարի իրականություն կդառնա Արցախի պետական համալսարանում ներդրվող մագիստրոսական ծրագիրը, ու մենք կունենանք երկու զուգահեռ մագիստրոսական ծրագրեր, որոնք որ ավելի շատ ուղված կլինեն մի կողմից պատրաստելու ծառայությունների կազմակերպիչներ, սոցիալական ծառայությունների, մյուս դեպքում կլինիկական սոցիալական աշխատողներ, որոնք որ արդեն նոր ստեղծվող ծառայություններում կկարողանան շահառուների հետ աշխատել։ Առաջին պլանը այդ ուղղությամբ շարունակելու ենք, այսինքն մենք իրական զուգահեռ պլանների մասին ենք խոսում։ Երկրորդը դա սոցիալ հոգեբանական աջակցության կենտրոնների հիմնումն է մյուս երեք շրջաններում, այսինքն Ասկերանում, Մարտակերտում և Ստեփանակերտում։ Դրանք մեր մոտակա ու ամենակարևոր պլաններն են, որոնք որ փորձելու ենք կյանքի կոչել, դրանից հետո արդեն կկենտրոնանանք նրա վրա, որ լրացուցիչ ծառայությունները կարողանանք ստեղծել ու նաև համայնքային սոցիալական աշխատողների պատրաստել, իրենց ներգրավել։ Ունեք հավելացնելու որևէ բան։ Ոչ, տաթևը բոլորը ասեց։ Շնորհակալություն ենք հայտնում ձեզ, որ այս հարթակը տրամադրեցիք, կարողացանք մենք մեր ծրագրերի մասին նաև խոսելու պլանների ու կարողացանք նաև բնակչությանը տեղեկացնել, թե ինչեր են սպասվում։ Մենք ենք շնորհակալ ձեր ազգանվեր, հայրենանվեր գործնեության համար։ Ավարտվեց սոցարտակ հաղորդաշարի հերթական թողարկումը։ Մեզ կարող եք միանալ ամեն ուրբաթ օր ժամը 17:15-ին FM 102 և 3 հաճախականությամբ, ինչպես նաև հետևել մեր թողարկումներին առցանց սիրույթում։ Տաղավարում աշխատում էր Լիռա Ղալայանը, կհանդիպենք հաջորդ ուրբաթ։